Բարի երեկո, ATV 12 հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում Սոնա Տոնակայանն է, այժմ ներկայացնենք օրվա կարևոր լրահոսը։ Ախալքալակի մունիցիպալիտետի գյուղերում ճանապարհաշինարարական աշխատանքներ են ընթանում, տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչները այցելել են աշխատանքի վայր և անձամբ ծանոթացել ընթացող գործողություններին։ Հուլիսի 11-ին Ախալքալակի մունիցիպալիտետի Սագրեբուլոյի նախագահ Նաիրի Իրիցյանը, քաղաքապետ Մելքոմ Մակարյանը և Սագրեբուլոյի և քաղաքապետարանի այլ աշխատակիցներ այցելել են Լոմադուրց Բուրնաշեդ ասֆալտապատ ճանապարհի հատված, որի ընդհանուր երկարությունը կազմում է 2000 մետր, ծրագիրը ընդհանուր արժեքը կազմում է 1.320.829 լարի։ Ծրագիրն իրականացվում է երկու փուլով, որի մրցույթը շահել է Արալի ընկերությունը։ Այս տարի Բուրնաշեդ գյուղից դեպի Լոմատուր ստանող ճանապարհի 1100 մետրն արդեն ասֆալտապատվել է 743.795 լարիի չափով։ Ճանապարհի մնացած հատվածի ասֆալտապատումը կշարունակվի հաջորդ տարի 577.034 լարիի չափով։ Սագրեբուլոյի նախագահը և մունիցիպալիտետի քաղաքապետը ստուգել են իրականացվող աշխատանքների որակն ու ընթացքը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին մրցույթ է հայտարարել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և այլ աշխատակիցների պաշտոնների համար թեկնածուներ ընտրելու համար։ Նախագահն այսօր հրաման է արձակել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի երկու պաշտոնների համար թեկնածուների ընտրության մրցույթ հայտարարելու և համապատասխան մրցույթային հանձնաժողովը ստեղծելու մասին։ Մրցույթը կհայտարարվի 2022 թվականի օգոստոսին կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և կենտրոնական ընտրական հանձնաժողովի երկու անդամների լիազորությունների ժամկետը լրանալուն պես։ Վրաստանում ցորենի ներմուծմամբ Ռուսաստանն առաջին տեղում է։ Վրաստանի ազգային վիճակագրական ծառայության տվյալներով 2022 թվականի հունվար-մայիս ամիսներին երկիր ցորենի ներմուծումը նվազել է, իսկ այլուրի ներմուծումը զգալիորեն աճել է։ Ցորեն այլուր հաց արտադրողները, որպես այս ամենի պատճառ, նշում են Ռուսաստանի ցորենի արտահանման համար սահմանված ցակագինը և այլուրի զրոյական հարկը, ինչը ցորենի ներկրումը դարձնում է ոչ եկամտաբեր։ Արդյունքում հունիսից Վրաստան խոշոր գործարանները դադարեցրել են ցորենի մշակումն ու ներկրումը, իսկ մի մասը սկսել է այլուրը ներկրել։ Ջեոստատի տվյալներով այս տարվա առաջին 5 ամսում երկիր են ներկրվել 22.8 միլիոն դոլարի 63.006 տոննա ալյուր։ Հատկանշական է, որ ներմուծման շուկան, որտեղից ներկրվում է հիմնական ապրանքները, ինչպես ցորենի ներմուծման դեպքում, այս դեպքում ևս Ռուսաստանն է։ Հաշվետու ժամանակահատվածում Ռուսաստանից Վրաստան են ներմուծվել 22.4 միլիոն դոլարի 62.321 տոննա ցորենի ալյուր։ Փոքր ծավալներով ներմուծում է կատարվել Թուրքիայից, Ղազախստանից, Իտալիայից, Լիտվայից, Ուկրաինայից, Ավստրիայից և Ֆրանսիայից։ Ինչ վերաբերում է ցորենին, ապա ընթացիկ տարվա առաջին 5 ամսում Վրաստանը գնել է 14.6 միլիոն դոլարի 44.432 տոննա ցորեն։ Ներմուծման ծավալը նախորդ տարվա տվյալներով նվազել է 69.8%-ով։ Ինչպես նախորդ տարիներին ներմուծող երկրների շարքում առաջին տեղը շարունակում է զբաղեցնել Ռուսաստանը, թեև այս շուկայից ցորենի գնումները նվազել են։ Հիմնական ներմուծող երկրներն են Ռուսաստան, Ղազախստան, Հայաստան։ Ռուսաստանը Վրաստանի տարածքով Բուլղարիային հեղուկ գազ կմատակարարի։ Ռուս արտահանողները հուլիսին կսկսեն Բուլղարիա հեղուկ գազ մատակարարել վրացական Սևծովյան փոթիի նավահանգստով, քանի որ արտահանման ավանդական ուղիները փակ են։ Այս տարկա տվյալների մոտ 3000 տոննա հեղուկ գազ այս ամիս Սուրգուտից երկաթուղով կուղարկվի փոթի, ապա ծովային դաստանավով Բուլղարիայի Վարնա։ Հեղուկ գազի մատակարարումը քննարկվում է փոթիով այլ խոշոր արտահանման ուղիներով վաճարկի սահմանափակ հնարավորությունների պատճառով, Ռեթորսին ասել է աղբյուրը։ Տեղեկության համաձայն Սուրգուտից փոթիով Բուլղարիա գազի երկաթուղային փոխադրումները մոտ 50%-ով բարձրեն Ուկրաինայի տարածքով Եվրամիության առաքման գնից։ Սուրգուտից փոթի երկաթուղային երթուղու արժեքը 260-ից 280 դոլար է 1 տոննայի համար, իսկ փոթի վառնալաստանավն արժե 130-ից 150 դոլար 1 տոննայի դիմաց, գրել է Ռոթերսը։ Վաղ նախարքալակում տեղումների հավանականությունը 15% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 23 աստիճան ջերմության, երեկոյան 11 աստիճան ջերմություն է սպասվում։ Օբյեկտիվ լրատվության համար այսքանն ենք նախատեսել, խաղաղ և առողջ մնացեք, կհանդիպենք։